Շաքեին խղճում եմ, ես խղճում եմ այդ աղջկա, որ քեզ ա սիրահարված։ Դու արժանի չես սիրվելու։ Դու իմ ճանաչած միակ մարդն ես, ով արժանի չի սիրվելու։ Լավ, ի՞նչ էիր ակնկալում։ Ինչի համար էր էս ամեն ինչը, էս նամակները ինչի համար էր, ինչի համար մեծ որ գաս էստեղ ու տեսնես ես ոնց եմ քեզ սպասում ու մի լավ ծիծաղես։ Քեզ թվում է ես ինչ-որ հույս ունեմ։ Հերիք ա։ Ինչ հույս։ Դու մինչև հոգուդ խորքը սիրահարված ես Լևոնին։ Ու քեզ թվում է ես այդ ամեն ինչը իմանալով պետք է մտածեմ, որ դու ինչ-որ հույս ունես, հա, իմ հետ կապված։ Կամ ես։ Ես ինչ հույս պետք է ունենամ։ Ես գոնե սիրել գիտեմ։ Իսկ դու ոչ մեկի չես սիրում։ Դու ոչ Շաքեին ես սիրում, ոչ մեկ ուրիշի։ Դու անգամ ինքդ քեզ չես սիրում։ Դու ոչ քեզ ես հարգում, ոչ էլ քո խոսքը։ Դե լավ։ Ես զզվում եմ, երբ որ դու իմ անունը տալիս ես։ Դու ստոր ես, դու զզվելի ես ու Ինչ։ Ես ափսոսում եմ ամենավատ բառերը քեզ ասել։ Մելս, ես գիտեմ, որ նեղացրել եմ քեզ։ Դու չես կարող ինձ նեղացնես։ Ու հետո անսիրտ մարդիկ չեն նեղանում։ Դու անսիրտ չես։ Դու ազատ ես, Բելլա։